Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է, հարգելի հեռուստադիտողներ, ինչպես միշտ ամենակարևորի մարդու առողջության մասին եւ ինչպես միշտ ուղիղ եթերում։ 54 89 34 է մեր հեռախոսահամարը, զանգահարեք կամ ուղարկեք ձեր հարցերը շտապ օգնություն շնիկ Արարատ գծիկ tv.am էլեկտրոնային հասցեին։ Այսօր հարգելի հեռուստադիտողներ, մենք սիրով տաղավար ենք հրավիրել վիրաբույժ Լևոն Գրիգորյանին եւ խոսելու ենք երկրորդ տիպի դիաբետի ժամանակ վիրաբուժական օգնության մասին։ Ինչու հատկապես երկրորդ տիպի, ինչ է ենթադրում վիրաբուժական օգնությունը այս դեպքում, կբացահայտենք բժշկի հետ, զանգահարեք 54 89 34 է մեր հեռախոսահամարը։ Բարև ձեզ, բժիշկ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ ծանրաբեռնված օրվա վերջում հասցրեցիք հյուր գալ։ Բժիշկ, ինչու հատկապես երկրորդ, չէ՞ որ առաջին տիպի դիաբետը նույնպես ոչ պակաս մեծ խնդիրներ է առաջացնում օրգանիզմում, եւ ինչու են առանձնացրել վիրաբույժները երկրորդ տիպի դիաբետը։ Գուցե հիշեցնենք հեռուստադիտողներին առաջին եւ երկրորդ տիպի դիաբետները իրենց տարբերություններով։ Այո, շնորհակալություն։ Նախ շնորհակալություն եմ հայտնում նման կարևոր թեմայի մասին զրույցի հրավիրելու համար։ Երկրորդը արդեն փորձենք պարզաբանենք։ Շաքարային դիաբետը դա մետաբոլիկ էնդոկրին հիվանդություն է, եւ երբ որ խոսում ենք առաջին տիպի դիաբետի մասին, այստեղ ուղղակիորեն ունենք ինսուլին հորմոնի, այսինքն հորմոնի, որը ապահովում է գլյուկոզայի շաքարի փոխանակությունը մեր օրգանիզմում, ուղղակի անբավարարություն։ Երկրորդ տիպի դեպքում գերազանցապես մենք ունենք ինսուլին հորմոնի հանդեպ օրգանիզմի, այսպես ասենք, թիրախ բջիջների ռեզիստենտականության բարձրացում, այսինքն անտարբերություն։ Անտարբերություն, այո, երևի ավելի հայերեն է հնչում, անտարբերություն։ Ինչու երկրորդ տիպի, որովհետև հիմնականում հենց երկրորդ տիպի շաքարային դիաբետն է, որը որ նաև ուղեկցվում է ճարպակալման խնդրով, և հենց այդ ճարպակալումն է նույնպես այն պատճառներից մեկը, որը եւ առաջացնում է այդ անընկալունակությունը կամ ռեզիստենտությունը։ Այսինքն ճարպակալում եւ շաքարային դիաբետ, այս երկու խնդիրները գերազանցապես քայլում են կողք-կողքի եւ վատարացնում միմյանց։ Այո, բժիշկ, այսինքն այս դեպքում այդ պատճառահետևանքային կապի մեջ է հենց վիրաբուժական օգնության էությունը, այդ կապը հավասարակշռության բերելու, որովհետև եթե մենք դիաբետը դիտարկենք երկրորդ տիպի դիաբետը որպես գլյուկոզայի նկատմամբ, ինսուլինի նկատմամբ օրգանիզմի ռեզիստենտականություն եւ անտարբերություն, այսինքն, բայց մենք միևնույն է նկատի չենք ունենում ենթաստամոքսային գեղձի հետ վիրաբուժական միջամտություն կատարվող ոչ մի դեպքում, նման հիվանդության դեպքում մենք ոչ մի գործողություն չենք կատարում ենթաստամոքսային գեղձի վրա։ Այստեղ պետք է հիշենք, չնայած որ մենք ասում ենք, որ ռեզիստենտականության փոփոխություն է տեղի ունենում, բայց այնուամենայնիվ կա որոշակի նաև ինսուլինային պահոցների բազման խնդիր, որովհետև եթե փորձենք պարզ մեր հեռուստադիտողի համար օրինակ վերել, եթե մեկ միավոր նորմայում շաքարի գլյուկոզայի յուրացման համար անհրաժեշտ է 1 միավոր ինսուլին, դիցուկ, հա, դա շատ մոտավոր թիվ ենք ասում, ապա շաքարային դիաբետ երկրորդ տիպի դեպքում այդ 1 միավորը բավական չէ եւ արդեն ավելի մեծ քանակությամբ է անհրաժեշտ։ Իսկ այն ժամանակ, երբ որ հայտնաբերվում է այդ շաքարային դիաբետը երկրորդ տիպի, արդեն որոշակի ինկճվածություն կա այդ բետա բջիջների կողմից, եւ միևնույնն է, կա նույնպես որոշակիորեն ինսուլինային, այսպես ասենք, հարաբերական անբավարարություն։ Եվ այդ ճարպակալումը, որը ուղեկցում է այս հիվանդներին, բերում է, եթե փորձենք պատկերավոր ասել նույնպես, պատկերացնենք, առաջացնում է մի պատնեշ ինսուլինի եւ թիրախ ընկալիչների միջև, որը որ նույնպես դժվարեցնում է ինսուլինի ազդեցությունը եւ գլյուկոզայի շաքարի անցումը դեպի թիրախ բջիջներ։ Զուտ մեխանիկորեն։ Եթե պատկերավորենք, ասում զուտ հեռուստադիտողի համար, հա։ Հասկանալի։ Խնդրում եմ այդ մեխանիզմը նույնպես հիշեցրեք։ Շաքարային դիաբետի ժամանակ երկրորդ տիպի ինչպես է դա դառնում ճարպ, չէ՞ որ մենք խոսում էինք գլյուկոզայի մասին եւ դա է բերում մարմնի քաշի ավելացմանը, գուցե գեր ավելացման։ Իրականում մեխանիզմները շատ բարդ են։ Եթե փորձենք ամեն յուրաքանչյուր մարդու մոտ, դա շատ անհատական է բնականաբար, եւ մի գուցե այստեղ կարող է լինել նաեւ այն պատմության նման հավն է ձվից, թե ձուն հավից,
այստեղ շատ դժվար է եւ դա շատ անհատական է պետք մոտենալ այդ հարցին։ Բայց խիստ պատահականության սկզբունքով սկզբում, երբ որ շաքարային դիաբետով անձանց մոտ պատմական ակնարկ եմ ուղակի կատարում, կատարվել են ստամոքսի մասնահատման վիրահատություններ, այդ դիտարկման արդյունքում պարզ է դարձել եւ մեծ դեպքեր են գրանցվել, որ շաքարային դիաբետը նահանջել է։ Խոսքը նորից եմ շեշտում երկրորդ տիպի, այո, միայն երկրորդ տիպի շաքարային դիաբետի մասին է, որը հատկապես ուղեկցվում է ճարպակալումով։ Եվ արդեն 2005 թվականից կատարվել են համապատասխան, սկսել են կատարվել արդեն լուրջ հետազոտական հետազոտություններ, որոնց արդյունքում մենք այսօր ունենք արդեն մոտ 11 ռանդոմիզացված բարձր ապացուցողականություն ունեցող հետազոտություններ, որոնք եւ մեզ թույլ են տալիս արդեն նման ամբիոններից ասել, որ այո, երկրորդ տիպի շաքարային դիաբետը ունի նաեւ վիրաբուժական լուծում։ Սա չի նշանակում բնավ, որ եթե ասում ենք վիրաբուժական լուծում, մոռանում ենք մյուս բոլոր լուծումների մասին, ոչ, եւ 10 անգամ նորից ոչ, որովհետեւ կյանքի վերափոխումը, հակադիաբետիկ դեղորայքները, դրանք բնականաբար կիրառվում են, բնականաբար։ Հարցի մյուս կողմն է, թե գործողության իրականացնելուց, կատարելուց հետո ինչ արդյունք են ունենում, եւ այդ արդյունքում դեպքեր են լինում, որ դեղորայքի կարիք ընդհանրապես չի լինում։ Ահա։ Դեպքեր են լինում, որ դեղորայքը զգալիորեն նվազում է։ Այո։ Հենց այստեղ է այդ կապը, ես որքան պատկերացրեցի բժիշկ, որ փաստորեն մենք ոչ միայն հետևանքն ենք վերացնում, հա, այդ վիրահատության միջոցով այդ քաշի ավելացումը եւ ճարպակալումը, այլ քանի որ ճարպակալումը ինքը նպաստել էր նրան, որ ինսուլինն ու նրան ճանաչող համապատասխան կառուցվածքները օրգանիզմի չտեսնեին իրար, մենք նաև առաջնային, այսպես ասած, օգնություն ենք ցույց տալիս եւ հիվանդության վերացման գուցե եւ հնարավորություններ են ստեղծում սրանից։ Դեռ չասենք վերացման, բայց այո, գրանցված են նաև վերացման, վերացման դեպք, գիտեք, բժշկության մեջ սենց կատեգորիկ տերմիներով վերացում, հա, մի քիչ դժվար է խոսել, բայց այո, 100%-ների մասին։ Այո, տոկոսներով, բայց ստատիստիկ տվյալները թույլ են տալիս խոսել այն մասին, որ դա այսօր էֆեկտիվ կիրառելի անհրաժեշտ միջամտություն է, իհարկե ցուցումների դեպքում, որոնց մասին մենք դեռ կարծում ենք իհարկե կխոսենք։ Շատ լավ, եկեք հենց վերադառնանք ցուցումների։ Հիմա կարծում եմ հեռուստադիտողները անհամբեր սպասում են, թե ի վերջո ի՞նչ վիրահատության մասին է խոսքը, բայց հասկանանք, թե ովքեր կարող են գնալ դրան։ Բոլորը, ովքեր ունեն երկրորդ տիպի դիաբետ, կարող են մտածել վիրահատության մասին։ Բնականաբար ոչ, այստեղ մինչև ցուցումներին անցնել ուզում եմ, որպեսզի մեր հեռուստադիտողը նաև իմանա, թե ինչ է իրենից ներկայացնում ճարպակալումը, որովհետև սա ուղիղ կապ կա այստեղ ճարպակալում եւ երկրորդ տիպի շաքարային դիաբետ։ Ճարպակալումը դա ավելորդ ճարպի կուտակումն է օրգանիզմում, դա այն իրավիճակն է, երբ որ մարդու, ուրեմն, քաշի եւ հասակի հարաբերությունը, հասակի քառակուսու հարաբերությունը մեծ է 30 ցուցանիշից։ Այսինքն, եթե մենք ունենք 30 եւ ավելի, այստեղ մենք խոսում ենք արդեն ճարպակալման մասին։ Մինչեւ 25, 18.5-ից 25 դա նորմալ է, 25-ից 30 դա ավելորդ զանգվածն է, իսկ 30-ից հետո արդեն առաջին, երկրորդ, երրորդ եւ այլ կարգի ճարպակալումներ։ Ինչպես է դա հաշվում։ Դա նորից կրկնենք, քաշը, մարմնի զանգվածը կիլոգրամներով, բաժանում ենք մարմնի հասակին մետրերով, հասակի քառակուսում։ Ահա։ Ցուցանիշը կիլոգրամ մետր քառակուսի։ Այդպես է։ Հիմա, եթե մենք ինչ գործակցով են հետո բազմապատկում, ոչինչով չենք բազմապատկում։ Քառակուսուն է պարզապես բաժանում։ Այո, բաժանվում է հասակի քառակուսում ուղղակի։ Այո։ Եվ նորից ասեմ, եթե տվյալը, եթե ստացված թիվը 30-ից ավել է, դա ճարպակալում է։ 30-ից 35 է դել նշենք առաջին կարգ, 35-ից 40 երկրորդ աստիճան, 40-ից բարձր արդեն երրորդ աստիճան կամ, այսպես ասենք, հիվանդագին մորբիդ ճարպակալում։ Այո։ Իսկ մինչև 30-ը դա ավելորդ զանգված է համարվում եւ բայց այդ դեպքում չի ցուցվում նման տեսեք կանխարգելիչ նպատակով կամ զուտ շաքարային դիաբետի կանխարգելման նպատակով վիրահատական բուժումը որպես այդպիսին այդ դեպքում ցուցված չէ
Այդ որովհետև կան այլ միջոցառումներ, որոնք կարելի է իրականացնել մարմնի զանգվածը նվազեցնելու համար, որովհետև պետք է միշտ հիշենք, որ ցանկացած վիրաբուժական գործողություն ամեն դեպքում դա միջամտություն է մեր ներքին միջավայրին եւ բնականաբար դրականից բացի կարող է ունենալ նաեւ բացասական հետևանքներ։ Դրա համար մշակված են հստակ ցուցումներ, որոնք որ իրավաբանորեն մեզ կտան այդ իրավունքը կատարելու նման գործողություն եւ առաջարկելու հիվանդների։ Եվ այս ցուցումները մշակվել են ոչ պատահական կառույցների կողմից, պետք է շեշտեմ, որ դա շուրջ 50-ից ավել միջազգային բարձր ճանաչում ունեցող կառույցներ են, այնպիսին ինչպես օրինակ դիաբետի ամերիկյան ասոցիացիան, միացյալ թագավորության դիաբետիկ ասոցիացիան, Չինաստանի, Հնդկաստանի, եվրոպական, ինչպես նաև մետաբոլիկ խանգարումների եւ ճարպակալման միջազգային ֆեդերացիան, որի անդամն եմ հանդիսանում նաև ես, եւ այս ցուցումները մշակվել են արդեն 2015 թվականում թվականին Լոնդոնում կայացած երկրորդ տիպի դիաբետի վիրաբուժության համագումարի ընթացքում։ Այո։ Եվ դրանք նորից կրկնեն, որ հիմնավորված են շուրջ 11 ռանդամիզացված բարձր ապացուցողականություն ունեցող գիտական աշխատանքներով։ Այո։ Եվ ապացուցողականության մակարդակը, այսպես ասենք, առաջին է, ամենացածր է երկրորդը։ Այո։ Հիմա ցուցումների մասին, եթե փորձենք խոսել ցուցումներից, ասեմ, որ եթե մենք չենք դիտարկում այժմ առանձին ճարպակալումը եւ մենք դիտարկում ենք խնդիրը ճարպակալման եւ շաքարային դիաբետի, ահա, երկու խնդիրը իրար հետ, որովհետեւ մենք, այսինքն, եթե մարդը ներողություն, որ ձեզ ընդհատում եմ, դիաբետ չունի, բայց ունի ճարպակալում եւ այս աստիճանի առաջին կամ երկրորդ կամ երրորդ, այս վիրահատությունը, ինչի մասին դուք կխոսեք ավելի մանրամասն, քիչ անց չի ցուցվում։ Չէ, կան ցուցումներ, բնականաբար։ Մենք հիմա դրա համար ես շեշտեցի, որ այժմ խոսում ենք միայն շաքարային դիաբետի հետ զուգակցման մասին։ Այո։ Այսինքն, երբ որ մեր ցուցումը հենց հանդիսանում է շաքարային, մեր խնդիրը հանդիսանում է շաքարային դիաբետի բուժումը, այդ թվում նաև, որովհետև ճարպակալման հետ կապված բազմաթիվ բարդություններ կան, որոնց համար մեզ դիմում են հիվանդները, եւ մեր լայնորեն կիրառում ենք այդ վիրահատությունները հենց ճարպակալման համար։ Նույն ամեն ինչ նույնն է լինում վիրահատության ժամանակ։ Վիրահատությունները տարբեր են, դա մեկ վիրահատություն չէ, եւ վիրահատության ընտրությունը կախված է ինչպես հիվանդի ինտելեկտի, ինչպես հիվանդի պատկերացումների, այնպես էլ հիվանդության եւ նրա բարդությունների հետ, որովհետեւ այստեղ կան շատ էֆեկտիվ վիրահատություններ զուտ դիաբետի առումով, հա, բայց վիրահատություններ, որոնք կարող են ունենալ ավելի լուրջ կողմնակի ազդեցություններ, հերակա արդյունքներ։ Դրա համար մենք միշտ փորձում ենք հավասարակշռել եւ սիրում եմ այդ խոսքը ասել, հայկական մեր իրականության մեջ ներդնել այն ոսկե միջինը, որը որ մենք մեր թիմը ճիշտ է համարում եւ ճիշտ է գտնում։ Հիմա եթե ցուցումներից ասեմ, այստեղ երրորդ տիպի, երրորդ աստիճանի ներողություն ճարպակալումը ինքնին արդեն ցուցում է վիրահատության, անկախ նրան, թե շաքարային դիաբետի վերահսկողությունը դեղորայքի առողջ ապրելակերպի վարման արդյունքում ինչպիսին է, որովհետև արդեն երրորդ աստիճանի ճարպակալումը դա, այսինքն, երբ այդ թիվը 40-ից բարձր է ստացվում, 40-ից բարձր է ստացվում, այո, եթե ժամանակ կմնա, մենք իհարկե բարդություններին, նույն ճարպակալման բարդություն, թե ինչ վտանգներին կանդրադառնանք իհարկե, բայց հիմա փորձենք ուղղակի երկրորդ աստիճանի դեպքում, եթե ունենք երկրորդ տիպի դիաբետ եւ երկրորդ աստիճանի ճարպակալում, այստեղ ցույցում է հանդիսանում այն իրավիճակը, երբ կիրառվող դեղորայքների, կիրառվող առողջ ապրելակերպի կանոնները պահելու դեպքում արդյունավետությունը քիչ է, այդ գլիկեմի կամ շաքարարյունության մակարդակը հնարավոր չի լինում պահպանել կայուն ճիշտ թվերի վրա, այսինքն, այստեղ պետք է հասկանանք, որ նաև մարդկանց հետևողականությունը շատ կարևոր նշանակություն ունի, դրա համար հենց մենք այդ վիրահատությունները, որոնք ճարպակալման ժամանակ են կիրառվում, եւ ճարպակալումը ինքնին նույնպես դա վատ սովորությունների հիվանդություն է, դա այսօր դիտվում է արդեն անգամ որպես ոչ վարակային համաճարակ ողջ աշխարհում։ Այո։
Ну, 21-րդ դարի հիվանդություն։ Այո, եւ ապացուցված է ըստ ՄԱԿ-ի տվյալների ճարպակալումից ավելոր զանգվածից 2016 թվականին մահացել է ավելի շատ մարդ, քան թերսնուցումից։ Այո։ Դա պարադոքսալ, բայց փաստ է։ Հիմա եթե եթե իսկ արագությունն է բժիշկ, ասենք թե մարդը տարվա սկզբին ունենում է A կիլոգրամ քաշ եւ նկատվում է որ 6 ամիսից արդեն դա բավական արագ տեմպերով է մեծանում, բայց չի հասել դեր այդ 40 թվին կամ 35-ից 40-ին, բայց տարեվերջին ավելի ինտենսիվանում է, դա դառնում է ցուցում, որ մտածեք իրականությանը։ Եթե խոսում ենք շաքարային դիաբետ, որտեղ թեման իրականում շատ լայն է, եթե մենք փորձենք հիմա խորանալ մի կողմի մեջ, կարծում եմ, որ մեր ժամանակը իրականում չի հերիքի։ Եթե խոսքը գնում է շաքարային դիաբետի առկայության եւ եթե երկրորդ աստիճան է եւ կիրառվող դեղորայքները չեն տալիս դրանք հաբավորված ձևով դեղորայքները, դրանք առողջ ապրելակերպի կիրառումը չեն տալիս իրենց ցանկալի արդյունքը, ահա այդ դեպքում այո, կարելի է դիմել վիրաբուժական տարբերակին բուժման։ Եթե ունենք արդյունք, բայց միգուցե ունենք ճարպակալման հետ համակցված այլ հիվանդություններ, կապված շնչառական համակարգի հետ, սիրտանոթային համակարգի հետ ճարպակալումը, պետք է հիշեցնեմ, որ ինքը ունի բավականին լուրջ օրոցքաբանական ռիսկեր եւ ապացուցված է այսօր արդեն, որ մարմնի զանգվածի ինդեքսի, հա, այն ցուցանիշը, ինչի մասին մենք խոսում ենք, աճմանը զուգընթաց օրգանիզմում մեծանում է որոշ քաղցկեղերով հիվանդանալու հավանականությունը։ Մենք դրանք նույնպես կարող ենք նշել, դա մասնավորապես էնդոմետրիումի քաղցկեղն է, կրծքագեղձի, լյարդի, լեղապարկի, շագանակագեղձի, հաստաղիքի քաղցկեղն։ Դրանք դա արդեն նույնպես ապացուցված է։ Հիմա մենք ուղղակի կիսատ մնաց մեր խոսքը առաջին աստիճանի պահով, երբ որ ունենք առաջին աստիճան եւ շաքարային դիաբետ երկրորդ տիպ, այս դեպքում առողջ ապրելակերպ, հաբավորված դեղորայք եւ ինյեկցիոն դեղորայք։ Եթե այս արսենալի, այս զինանոցի կիրառումը նույնպես չի տալիս մեր համար ցանկալի սպասված արդյունք եւ գլիկեմիկ մակարդակը, այսինքն շաքարի մակարդակը արյան մեջ հնարավոր չի լինում վերահսկել, կանոնավորել, կարգավորել, այս դեպքում նույնպես ցուցված է։ Նույնիսկ առաջին աստիճանի դեպքում։ Նույնիսկ առաջին աստիճանի դեպքում։ Բժիշկ, մենք արդեն ստացել ենք առաջին հարցը էլեկտրոնայինով ընթերցեմ։ Հարգելի բժիշկ, եթե դիաբետը բջիջների մակարդակով ընթացող երևույթ է, ի՞նչն եք վիրահատում, միթե առանձին բջիջները։ Ես առաջին անգամ եմ նման բան լսում։ Դուք առաջինը չեք, հարգելի հեռուստադիտող, որ հավանաբար առաջին անգամ եք լսում, դա սա Հայաստանում չվերծանված մեծ հաշվով թեմա է եւ այսօր չկա այդ փոխհամագործակցությունը, որպեսզի մենք կարողանանք ավելի կոմպետենտ մարմինների հետ ճիշտ ձևով դնենք այս հարցը։ Ցավոքսերտի էնդոկրինոլոգները առանձին են այս հարցով զբաղվում, վիրաբույժները իհարկե որպես երկրորդ, այստեղ երկրորդ շարքի բժիշկներ ենք մենք միջդարով, որտեղ առաջին էնդոկրինոլոգիական հիվանդությունը։ Այո, մեր գործողության արդյունքում, հարցին պատասխանելով ասեմ, որ մեր գործողության արդյունքում մենք ստանում ենք հիվանդի մոտ քաշի անկում, քաշի նվազում, ինչը բնականաբար դարձնում է օրգանիզմի բջիջները ավելի զգայուն։ Ես փորձեցի պատկերավոր ասել մեր հաղորդման սկզբում, որ ասես առաջանում է, այսպես ասած, պատնեշ ինսուլինի եւ մեր թիրախ բջիջների, թիրախ բջիջները դրանք մկաններն են, դրանք ճարպային բջիջներն են նաեւ։ Եվ այս ճարպային պատնեշը վերանալու արդյունքում, սրա վերանալու արդյունքում այդ ճանապարհը բացվում է։ Այդ դիցուկ N միավոր ինսուլինը, որը առկա է օրգանիզմում, եւ արդեն նվազ զանգվածի պարագայում մարմնի, այլ ավելի արդյունավետ է աշխատում։ Եվ մենք պետք է մեկ անգամ եւս ընկալենք, որ այստեղ ինսուլինի հարաբերական անբավարարությունը առավել եւս, եւ այդ ինսուլինը ավելի շատ բջիջների եւ ավելի շատ հյուսվածքների վրա է սկսում աշխատել։ Նվազելու պարագայում շատ պատկերավոր եւ շատ պարզ են փորձում բացատրել։ Նվազելու պարագայում իհարկե մեր ինսուլինը ավելի զգայուն է դառնում, բջիջները ավելի զգայուն են դառնում, եւ մենք չենք վիրահատում բջիջները։ Մենք բնականաբար ստեղծում ենք պայմաններ միմիայն քաշի անկման համար, որևիցե բջիջի
եթե մեր հերոստատիտեղը մի գուցե ինկատի ունի այն, որ մենք մի գուցե բետա բջիջների, այդ ինսուլին արտադրող բջիջների վրա ենք ազում, ոչ, հարգելի հեռուստադիտող, մենք աշխատում ենք ենթաստամոքսային գեղձից այդ ինսուլին արտադրող զոնայից հեռու և փորձում ենք ընդհանրապես չվնասել այդ զոնան, որտեղ դա օդի և ջրի պես պետք է շաքարային դիաբետ երկրորդ տիպով հիվանդների։ Բժիշկ, վերադառնանք, անդրադառնանք վերջապես այդ վիրահատությանը, ինչ վիրահատություն է սա, ինչպես է կատարվում և ինչ-որ նոր բան եք ներմուծում, թե հեռացում, դուք առաջին փորձերը ստամոքսի մասնակի հեռացման պատմեցիք դրա մասին, որ նույնպես ունեցել են արդյունք և հիմա նույնպես այդ կարգի վիրահատություններն առաջարկում, բայց ավելի արդիականացված։ Այո, ավելի արդիականացված են այդ վիրահատությունները, որովհետև եթե ժամանակին վիրահատությունները ուղղակի պատահականության սկզբունքով վիրահատությունների և արդյունքների միջև կապ է հայտնաբերվել, այսօր արդեն հիմնավորված են վիրահատությունները։ Վիրահատությունները իմաստը նորից կրկնեմ, որ մարմնի զանգվածի անկում նվազում ապահովելն է։ Հիմնական վիրահատությունները դա ստամոքսի երկայնակի մասնահատումն է, երբ որ ստամոքսի մի մեծ մասը հեռացվում է, ստամոքսը դա պարկաձև մկանային օրգան է, և աղիքից տարբերվում է հենց այդ թվում, չասենք հենց, նաև իր տարողունակությամբ, հա, ինքը մինչև 3 լիտր կարող է պարունակություն տեղավորվել այնտեղ։ Որ հատվածն եք հեռացում։ Հեռացվում է մեծ կորությունը, մեծ ավելի ճիշտ կլինի ասեմ, որն է թողնվում, հա, թողնվում է փոքր կորությունը և հեռացվում է մարմնի և հատակի ողջ շրջանը։ Ստամոքսաելքի շրջանն է մի փոքր թողնում և փոքր կորությունը ստացվում է ստամոքսից աղիքան նման օրգան, հա, այդքան փոքրանում է։ Եթե խոսենք, ռիսկեր չունի նման մարդու համար, որ դերևս սա ամենաֆիզիոլոգիական վիրահատությունն է այն զինանոցից, որը առաջարկվում է մետաբոլիկ խանգարումների կիրառման համար, որովհետև այս դեպքում ստամոքսաղիքային տրակտի այդ ընթացքը պահպանվում է և ճիշտ այնպես կերակրափողի ծնունդը անցնում է ստամոքս, մնացած փոքր ստամոքս և անցնում դեպի արդեն բարակաղիներ։ Այս վիրահատության ժամանակ մենք հեռացնում ենք ստամոքսի հատակի հետ միասին նաև այն բջիջները, որոնք արտադրում են սովի հորմոն կոչեցյալը, գրելին կոչվող հորմոնը, որը որ մեր ուղեղին հասնելով մեզ թելադրում է այդ սովի զգացողությունը։ Ես հենց դա է ուզում հարցնել, բժիշկ, եթե մարդը ունենա այնքան մեծ կամք, որ կարողանա պարզապես հաղթել այդ սովի բջիջների զգացողությունը և չուտի, քիչ չուտի, այդպես շատ հայտնի խոսկը չէ, որ ինչքան քիչ ես ուտում, ստամոքսը այնքան փոքր է մնում, այսպես ասած, և սովորում է քիչ ուտելուն, և դու էլ չես չաղանում և այլն։ Դա հնարավոր է, բայց նման արդեն ճարպակալում ունեցողների, թե այնտեղ արդեն ստամոքսը այնուամենայնիվ… Տեսեք, հնարավոր է, կան այդպիսի աշխատություններ, որտեղ նշվում է, որ հնարավոր է, այսպես ասենք, դաստիարակել այդ գրելին հորմոնին, հա, այդ բջիջներին։ Իհարկե հնարավոր է, մեծ հաշվով այս հիվանդությունը վատթարանում է, հիվանդների վիճակը վատթարանում է, որովհետև նրանք ի վերջո անկախ բոլոր իրենց պատճառաբանություններից և արդարացումներից, ի վերջո շատ են սնվում, ի վերջո ճարպակալումը ավելի քան 90% դեպքերում դա հետևանք է ընդունվող այո ռացիոնի կալորիաների ավելի մեծ լինելուն ծախսված կալորիաների հանդեպ։ Եվ եթե կա այդպիսի կամք և մարդը կարող է այն դրա կիրառման միջոցով նվազեցնել իր քաշը և ձեր բազատվել ճարպակալումից, այստեղ մենք որևիցե անելիք չունենք։ Եվ իր շաքարային դիաբետը նույնպես կկարգավորվի ավելի լավ։ Եվ ինքը խնդիրներ բնականաբար ավելի քիչ կունենա։ Հարցը այնտեղ է, որ այդ մարդկանց մեծամասնությունը իրենք արդեն ունեն այդ սնվելու մանիան, և անկախ նրանից իրենք դա
արտահայտում են, զգում են, թե չեն զգում, որ այդպես է, իրենք ուտում են այդքան, իրենք ընդունում են շատ կալորիաներ, կամ իրենք չեն ծախսում այդքան կալորիաներ, որքան ընդունում են։ Բժիշկ, կոպիտ ասած, շատ կոպիտ, իհարկե ներողություն այդ մարդիկ, նման մարդիկ գուցե եւ նստում։ Այն նույն տպավորությունն է, որ բերանը փակ է։ Այսինքն քչացնես այդ մուտքը գերագրի դեպի ստամոքս, բայց դա չի բերի այնպիսի հետևանքների, որ ավելի անցանկալի կլինի հիվանդի մարդու համար։ Ոչ, հենց այստեղ, հենց եթե խոսենք կոնկրետ այս հիվանդության վիրահատության ներողություն ստամոքսի երկայնակի մասնահատման մասին, այստեղ ընկճվում է այս զգացողությունը։ Տեսեք, փոքր ստամոքսը ինքը մեր հագեցման զգացողությունը նաև պայմանավորված է ստամոքսի պատի ձգման արդյունքում ընկալիշների դրտմամբ մեր կենտրոն ուղեղ փոխանցվող այդ ազդակներով, որոնք նույնպես ապահովում են հագեցման զգացողությունը։ Հիմա տեսեք, փոքր ստամոքս վիրահատությունը կոչվում է նաև ռեստրիկտիվ վիրահատություն, այսինքն փոքրացնող վիրահատություն։ Փոքր ստամոքս շուտ հագեցում, բնականաբար մարդը դադարում է արդեն ուտել։ Մյուս կողմից չկա այլևս հորմոնի ավելցուկ, կարիքը կրկնակի ուտելու նույնպես նվազում է։ Իհարկե, եւ երրորդ կոմպոնենտը, ֆիզիկապես մարդը չի կարող ամուտել, որովհետեւ մեծ քանակի ընդունման դեպքում կարող է լինել փսխում, եւ դա հաճախ է լինում, եթե չարաշահում են հիվանդները, բայց կան նաեւ այլ վիրահատություններ, որոնք իրենց էությամբ շատ ավելի կոշտ են։ Ահա, ձեր ասած, մարդը կարող է ուտել այնքան, որքան ուզում է, բայց այդ սնունդը ինքը չի հյուրացվում եւ չի մարսվում։ Դրանք արդեն վիրահատություններ են ավելի ագրեսիվ, որովհետև այդ վիրահատությունները ընդհանում են բնականաբար արտահայտված լուծերով, դիսբիոզներով, աղիքային լուրջ խանգարումներով, վիտամինային խանգարումներով, միներալային դիսբալանսներով, նրանք պետք է ավելի զգուշությամբ առաջարկել։ Այո։ Եվ կոնկրետ, եթե խոսենք մեր մասին, մենք այդ վիրահատությունները թողնում ենք որպես երկրորդ էտապի, երկրորդ տարբերակի այլընտրանք ենք թողնում, որովհետև իրականում հետևանքները շտկելը երբեմն լինում է ավելի դժվար։ Առաջին վիրահատությունը, որի մասին մենք խոսեցինք, դրա փորձը բավականին մեծ է մեր թիմի կողմից։ Ահա։ Մենք անկեղծ ասենք, որ նոր ենք կենտրոնանում շաքարային դիաբետի վրա նաև, որովհետև ինֆորմացիան նոր է, և փորձում ենք միշտ մատուցել այն ինֆորմացիան, այն մեթոդները, որոնք արդեն ունեն ապացուցողականություն։ Աշխարհի որ երկրներում է բոլոր զարգացած երկրներում եւ արդեն քանի տարուց ավել վերջին պրոտոկոլները ընդունվել են 2015 թվականին, բայց դրանից առաջ 2006-8 թվականից արդեն լուրջ հետազոտություններ են սկսվել այս ուղղությամբ։ Ահա։ Բայց վերջին պրոտոկոլները, որոնց մասին ցուցումների մասին մենք խոսեցինք, դա 2005 թվականին երկրորդ տիպի դիաբետի վիրաբուժության համագումարի ընթացքում է ընդունվել։ Հայաստան այդ պրոտոկոլները ընդունել է պաշտոնապես։ Բնականաբար չէ, Հայաստանում պրոտոկոլների մասին մենք չենք խոսում, դրանք միջազգային պրոտոկոլներ են, մենք չունենք նման պրոտոկոլներ։ Բժիշկ, ձեր կենսագրության մեջ ես կարդում էի, որ բարիատրիկ վիրաբուժ սա հենց բարիատրիկ վիրաբուժություն է կոչվում։ Բարիատրիկ, սա կոչվում է մետաբոլիկ վիրաբուժություն, մետաբոլիկ եւ ճարպակալման, որովհետեւ գործողությունների արդյունքում մենք բարելավում ենք ինչպես մարդկանց մետաբոլիկ ստատուսը, այնպես էլ ուղղակիորեն ստեղծում ենք պայմաններ ճարպակալման խնդրի լուծման համար։ Իհարկե, վիրահատությունները առաջին հերթին դրանք ստեղծված են եղել ճարպակալման հարցի լուծման համար, եւ հետո արդեն կամաց-կամաց նաեւ, քանի որ մազմակողմանի ուսումնասիրվում են հերակա արդյունքները, եկել են այդ եզրակացություններին, որ այո, այս իմիջայլոս ոչ միայն շաքարային դիաբետի առումով, նաեւ այլ հիվանդությունների առումով այս նման մանատիպ վիրահատությունները թողնում են բավականին բարենպաստ եւ լավ արդյունք։ Բժիշկ, իսկ գիտնականները, բժիշկները չեն քննարկում նաեւ մեկ այլ տարբերակ,
երբ ոչ թե հեռացվի ստամոքսի այդ մեծ մասը, այլ պարզապես փակվի մուտքը դեպի այդ հատված։ Տարբերակները կան։ Դա կիրառվում էր եւ կիրառվել է նաեւ Հայաստանում ոչ որպես շաքարային դիաբետի բուժման համար։ Տեսեք, մենք չենք խոսում ուղղակի հիմա դրանից, որովհետեւ ցույց է տվել, որ դրանց բարդությունները նույնպես մեծ են։ Դա օղակավորումն է, ստամոքսի օղակավորումն է, երբ որ ստամոքսամուտքի շրջանում տեղադրվում է հատուկ մշկական օղակ, որը սանձի նման փակում է ստամոքսամուտքը, եւ դա կարգավորվող օղակ է, եւ թույլ չի տալիս, որպեսզի սնունդը արագ անցնի դեպի ստամոքս, ստեղծում ենք փոքր ստամոքս եւ վաղ հագեցման նույն մեխանիզմներով։ Որոնք են դրա բարդությունները։ Լինելով օտար մարմին, այդ օղը ինքը շատ հաճախ առաջացնում է ստամոքսի պատի ոչ վարակային բորբոքում եւ անգամ պարկելախոցեր եւ կարող է թափանցել դեպի ստամոքսի լուսանցք։ Մյուս կողմից կարող է առաջանալ անցանկալի օրգանիզմի անցանկալի ռեակցիա դեպի այդ օտար մարմինը եւ ուղղակի օրգանիզմը չընկալի, չընդունի դա։ Եվ իհարկե ինֆեկցիոն բարդություններն են նույնպես որպես պատճառ օտար մարմնի։ Իսկ չի լինում դեպք, երբ ոչ թե ստամոքսի մուտքի հատվածում տեղադրվի նման պատներ, օղ կամ պատներ, այլ ստամոքսի մեջ, այսինքն այն հատվածը, որը պետք է հեռացնեիք, այսպես ասած, պահուստային մնա այնտեղ, մարդու ի վերջո դա առողջ ստամոքս է, ճիշտ է։ Մի օր հնարավոր է այդ եղածի հետ ինչ որ խնդիր առաջանա, այդ ինչ որ թողնում եք աղիքի նման, հա, այդ ծավալների, ժամանակավոր փակեն, նիհարի, շատ երևի ես դիլետանտ բաներ եմ խոսում, բայց տեսեք, կան մեթոդներ, իհարկե կան ներստամոքսային, ներլուսանցքային մեթոդներ կան, եւ մենք նույնպես դրանով զբաղվում ենք։ Այո։ Դա ստամոքսի բալոնավորումն է, երբ որ հատուկ նույնպես բժշկական սիլիկոնից պատրաստված բալոնը տեղադրվում արդեն ոչ վիրահատական ճանապարհով, էնդոսկոպիկ եղանակով, գաստրոսկոպիա կամ ժողովրդի լեզվով ասած զոնդավորման միջոցով, զոնդի միջոցով, եւ այդ բալոնը փչվում է ստամոքսի խորոչում մինչև 5 կիլոգրամ զանգվածով հատուկ հեղուկով։ Դա ժամանակավոր մեթոդներ են ցավոք սրտի, այսինքն որովհետև բալոնը հավերժ չի կարող գտնվել ստամոքսի խորոչում եւ որոշ ժամանակ անց պետք է հեռացվի։ 6 ամիս հանց հեռացվում է։ Մեթոդը կիրառելի է ճարպակալման ոչ արտահայտված ձևերի ժամանակ, ճարպակալման շտկման առումով, բայց շաքարային դիաբետի առումով մենք նման մեթոդ խորուրջ չենք տալիս, որովհետև միևնույնն է, այն հեռացնելուց հետո մարդը մնում է իր ստամոքսի հետ մենմենակ եւ նորից իր սովորությունների համաձայն կարող է այդ 6 ամսվա ընթացքում կորցրած 10, 15, 20 կամ 50 կիլոգրամը նորից արագ վերականգնել։ Մենք պետք է խնդիրը դիտարկենք ավելի երկարաժամկետ հեռանկարի համար։ Մենք էլի ենք հարց ստացել, բժիշկ ընթերցեմ, բարև ձեզ, մայրս երկրորդ տիպի դիաբետ ունի արդեն 10 տարի։ Նա շատ գեր է, 115 կիլոգրամ, իդեպ հեռուստադիտողը 1115 է գրել, շատ է բողոքում ոտքերի ցավից, անոթային վիրաբույժներն ասում են պետք է քաշ գցի, բայց ինչպես 70 տարեկան կնոջ համար դա շատ բարդ է։ 70 տարեկանի դեպքում, իդեպ այդ ցուցումների մեջ նաև տարիքը նշանակություն ունենում է, թե տեսեք, տարիքը այստեղ ընդհանրապես հիվանդության բուժման համար ոչ մի անգամ տարիքը հակացում չէ։ Խնդիրը այլտեղ է, եթե տարիքի հետ զուգընթաց սիրտանոթային համակարգի, շնչառական համակարգի, երիկամների, լյարդի հետ կապված լուրջ խնդիրներ չկան եւ անեստեզիոլոգական մեր ծառայությունը կարող է զբաղվել եւ ապահովել անեստեզիան, ցավազրկումը, վիրաբուժական առումով գործողությունը իրականացնելի է միանշանակ։ Այսինքն այստեղ մենք պետք է նժարին դնենք հնարավոր առավելությունները եւ հավանական բարդությունները։ Եվ ամեն դեպքը անհատական որոշման նման դեպքերում այդ էլ ասեմ, որ երբ որ ունենք սոմատիկ ծանր հիվանդներ, այ մենք խոսեցինք ներստամոքսային բալոնավորման մասին, որպես առաջին этап կարելի է կիրառել ներստամոքսային բալոնավորումը, դա բնականաբար թույլ է տալիս մեզ նվազեցնել մարմնի զանգվածը, ստեղծել ավելի բարենպաստ պայմաններ թե վիրահատության,
թե անզգայացման համար, ցավազրկման համար, եւ կատարել երկրորդ գործողությունը երկրորդ էտապով արդեն, եթե դրա կարիք կլինի։ Բնականաբար մեր հիվանդը պետք է առավելապես փորձի հենց իր ուժերով առաջին հերթին նվազեցնել իր քաշը, իսկ եթե կարիք կա բժշկական օգնության եւ հիվանդը տեսնում է այդ կարիքը եւ չի կարողանում ինքնուրույն ազդել իր հիվանդության վրա, իհարկե կարող են դիմել, մենք կարող ենք զննել, կատարել համապատասխան հետազոտություններ, հասկանալ, եթե կա հնարավորություն օգնելու, ուրեմն պատրաստ ենք օգնել։ Ահա, հաջորդ հարցը ընթերցեմ, բժիշկ, բժիշկ Գրիգորյան, կան միջամտություններ, որոնք չեն ցուցվում, ահա նույն բանին է վերադառնում, երիտասարդ տարիքում ընկերս դիաբետ ունի, 32 տարեկան է, ավելորդ քաշ չունի, որևէ բարդացած վիճակ չկա, հնարավոր է վիրահատությունը դրանք կանխարգելող բնույթ կրի։ Միանգամից նորից հիշեցնենք հեռուստադիտողին, որ խոսքը գնում է երկրորդ տիպի դիաբետի մասին, եթե երկրորդ տիպի երիտասարդների մոտ հնարավոր է առաջին տիպն է, բայց ավելի հավանական է, բայց այսօր երիտասարդացել է, որովհետև ես նայում եի ստատիստիկական տվյալները, երեխաների մոտ անգամ ճարպակալում է եւ դիաբետը սկսել է գլոբալ, եւ արդեն այդ ճարպակալման հենց արդյունքում է, որ դեռահասերի մոտ սկսում է զարգանալ երկրորդ տիպի շաքարային դիաբետ։ Հիմա նորից հիշեցնենք, որ մեր խոսքը երկրորդ տիպի շաքարային դիաբետի մասին է եւ մի միայն ճարպակալման բուղեցվող երկրորդ տիպի շաքարային դիաբետի մասին։ Եթե քաշի խնդիր չկա, այստեղ մենք որից է անելիք վիրաբուժական առումով չունենք։ Շատ լավ, եթե նաև անոթային ինչ-որ խնդիրներ չկան, որ անոթային վիրաբույժները զբաղվեն, դա արդեն առանձին թեմա է։ Բժիշկ, այդ ստամոքսում տեղադրվող բալոնները, որոնց մասին դուք խոսեցիք, ինչ նյութից են պատրաստված, մենք գիտենք, որ ստամոքսը առանձնահատուկ օրգան է ստամոքսահյութի բաղադրությունից ելնելով, այնտեղ թթվային միջավայր է, և հնարավոր է նաև դա առաջացնի անցանկալի հետևանքներ։ Տեսեք, բալոնը ինքը բժշկական սիլիկոնից է պատրաստված, բայց անկախ իր նյութից, որտեղ կան բալոններ, որոնց մեջ անգամ ոսկու շատ նուրբ շերտ կա, որը որ հենց նվազեցնում է այդ ազդեցությունը, ստամոքսահյութի ագրեսիվ ազդեցությունը, բայց ինչ էլ, ինչ բալոն էլ որ լինի, միևնույն է, դա 6 ամիս հետո պետք է հեռացնել, եւ բալոնի ստամոքսում գտնվելու ողջ ընթացքում հիվանդները պարտավոր են եւ պետք է խմեն ստամոքսի սեկրեցիան ընկճող դեղորայքներ ամեն օր, օրը 1 անգամ։ Հասկանալի է։ Հակառակ դեպքում ձեր ասած բարդությունները իհարկե անխուսափելի են, որովհետեւ բալոնը ինքը կարող է արագ քայքայվել, պատրվել, նականաբար կան նշաններ, որոնց մասին մենք հիվանդների հետ խոսում ենք, տեղեկացնում ենք, եւ իրենք զգում են ուշադիր լինելու դեպքում այդ նշանները անմիջապես դիմում են, մենք հեռացնում ենք, բայց անուշադիր լինելու դեպքում բալոնը կարող է միգրացվել դեպի ստամոքսային տրակտի ցածր հարկեր, արդեն բարակ աղիներ, եւ քիչ դեպքերում, բայց կարող է ունենալ նաև անցանկալի բարդություններ։ Իսկ 6 ամիս բալոն տեղադրելուց հետո մարդու մոտ գոնե որոշակի ժամանակով կայուն ռեֆլեքս չի առաջանում քիչ ուտելու։ Այդ դրա մասին մենք միշտ խոսում ենք մեր պացիենտների հետ, եւ երբ առաջարկում ենք բալոնային թերապիան, մենք ասում ենք, որ սա ժամանակահատված է, որի ընթացքում դուք պետք է մեր օգնությամբ, բալոնի օգնությամբ, մեր ցուցումներով եւ խորհուրդներով ձևավորեք բոլոր այն սննդային սովորությունները, որոնք որ ճիշտ են, կանոնը, այո, եւ ձեր բազատվեք ձեր սխալ սովորություններից։ Ստատիստիկ տվյալների նույն վերադառնալով ասենք, որ 40%-ի մոտ հնարավոր է լինում ձևավորել այդ, եւ հանելուց հետո անգամ 40%-ի մոտ քաշի անկում այս կաման չափի դիտվում է, մոտ 20%-ը կայուն մնում են այդ քաշի վրա, բայց մյուս 40%-ը ամեն դեպքում վերականգնում են իրենց քաշը։ Շատ լավ, բժիշկ, փաստորեն, եթե մարդը ունի երկրորդ տիպի դիաբետ եւ ունի երրորդ աստիճանի, որոշ դեպքերում նաեւ երկրորդ կամ առաջին ըստ կառավարելիության այնտեղ գլյուկոզայի մակարդակի ճարպակալում, կարող է հանգիստ Հայաստանում, այսօր կան այդ բոլոր պայմանները, դիմել բարիատրիկ վիրաբույժներին եւ կատարել ստամոքսի մեծ քանակի մեծ ծավալի հեռացում, զուտ մեթոդը կընտրվի կոնկրետ այդ հիվանդի համար, դա ստամոքսի երկայնակի մասնահատումն է, դա շրջանցող վիրահատությունն է, հա,
Շրջանցողը այդ օղակի շրջանցողը ո՞րն է։ Շրջանցողը, երբ որ ստամոքսը դուրս է թողնվում մասողական, այսպես ասենք, ուղուց, եւ միանգամից միացվում է կաղեկը։ Այո, բարակ աղեգալարը միացվում է ստամոքսից թողնված շատ փոքր հատվածին, որը որ ամիջապես անցնում է։ Բայց այդ դեպքում ստամոքսը մնում է օրգանիզմում։ Տարբերակները տարբեր են, դրա համար եմ ասում։ Այո, հետաքրքիր է։ Լավ, վիրահատությունից հետո ինչ կանոնների պիտի հետևի։ Տեսեք, դուք այդ բալոնները տեղադրելուց հետո մարդու հետ աշխատում եք, որ նա ձևավորի իր մեջ այդ կարգու կանոնը, ճիշտ ծնվի եւ այլն, նաեւ ռեժիմը պահպանի, իսկ ստամոքսի հերացումից հետո կան կանոններ, որ բացի սննդակարգից, խնդրում եմ եւ սննդակարգի մասին նշեք, եւ նաեւ կենսակերպի, ապրելաձևի, ֆիզիկական ծանրաբեռնվածության։ Նախ նշեմ, որ բոլոր այս վիրահատությունները կատարվում են լապարասկոպիկի հանակով, այսինքն այստեղ մենք չունենք մեծ կտրվածքներ, հիվանդներին անկողնում գամող ցավային ախտանիշ, հետ վիրահատական, եւ մեր հիվանդները հենց իսկ ցավազրկումը ընդհանուր թե դեռ, չէ, վիրահատությունը կատարվում է ընդհանուր ցավազրկման նարկոզի պայմաններում, բալոնավորումը կատարվում է ներերակային թեթև կարճատև ազգայացման պայմաններում։ Եվ դա է պատճառը, որ մեր հիվանդները հենց առաջին իսկ օրը վիրահատությունից արդեն ժամեր անց սկսում են քայլել, ակտիվանալ եւ խմել, խոսքը գնում է ջրի մասին։ Այո։ Ինչ վերաբերում է հետագային, դա նույնպես կախված է առաջարկվող եւ կատարվող վիրահատությունից, որովհետեւ վիրահատություններ կան, որոնք հետվիրահատական շրջանում պարտադիր պահանջում են վիտամինների, միներալների ընդունում, դրանց վերահսկողություն։ Վիրահատություններ կան, որ դրանց պահանջը այդքան կոշտ չէ։ Ահա։ Բնականաբար հիվանդները առաջիկա ամիսը պետք է սնվեն նուրբ սննդով, փափուկ սննդով, խաշած սննդով, ոչ մի կոպիտ բան, նա խոսքը վերաբերում է մրգեր, վատ ծանված սպիտակուցներ, միս, ծուկ եւ այլն եւ այլն, հա, բանջարեղեն, նման բաներ չի կարելի օգտագործել, որովհետեւ այդ փոքր ստամոքսը դեռ պետք է հարմարվի։ Բայց երբ որ արդեն ադապտացիոն շրջանը ավարտվում է, հիվանդները սկսում են քիչ թե շատ վերադառնալ իրենց նորմալ սննդային ռեժիմին, այո, բնականաբար քիչ քանակությամբ, եւ բնականաբար մենք միշտ ասում ենք, որ հիշեք, որ ձեր հիվանդության խնդիրը ձեր ուտելու մեջ է։ Ձեր ուտելն է ձեր հիվանդության խնդիրը։ Եվ պետք է անպայման խուսափել այն սննդանյութերի օգտագործումից, որոնք լինելով ծավալային առումով քիչ, փոքր, բայց էներգետիկ առումով բավականին է։ Դա հիմնականում քաղցրավենիքներն են, թխվածքներն են, հա, մեծ քանակությամբ ածխաջրատներ պարունակող սննդամթերքներ։ Շատ լավ, բժիշկ, մեր ժամանակը սպառվեց, շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, սիրով հիշեցնեմ, այսօր մեր տաղավարում էր Լևոն Գրիգորյանը, վիրաբույժ, մենք խոսում էինք երկրորդ տիպի շաքարային դիաբետի ժամանակ, որի դեպքում արկա է ճարպակալում, վիրահատական միջամտությունների մասին։ Եթե նորից եք ուզում դիտել հաղորդումը, պարզապես փնտրեք YouTube-ում «Շտապ օգնություն» Արարատ հեռուստաընկերություն եւ Լևոն Գրիգորյան։ Այս շաբաթվա համար այսքանը, կհանդիպենք, առողջ եղեք։